2019 թվականին լրանում է Եվրամիության Արևելյան Գործընկերության ծրագրի 10-ամյակը։ Հայաստանը որպես Արևելյան Գործընկերության անդամ իր ուրույն դերը եւ նշանակություն ունի այդ ԱլԳ կայացման եւ զարգացման գործընթացում։ Հայաստանը Արևելյան Գործընկերության շրջանակներում ճանաչվել է որպես հաջողված օրինակ եւ որպեսզի ներկայացնեմ թե ինչով է դա պայմանավորված, բերեմ երկու թեզ եւ փորձեմ դրանք հիմնավորել։ Առաջինը Հայաստանը որպես ԱլԳ երկիր կարողացել է աննախադեպ ժողովրդավարացման առաջընթաց գրանցել, ինչպես նաև կազմակերպել բարձր մակարդակի ընտրություններ։ Իսկ հիմնավորումը հետևյալն է, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները հիմնականում կառուցված են, առաջին հերթին կառուցված են ընդհանուր արժեհամակարգի վրա եւ Հայաստանը որպես այդ արժեհամակարգի մի մաս իր ուրույն ներդրումն ունի որպես առաջին քրիստոնյա երկիր։ Եվ Հայաստանում 2018 թվականին տեղի ունեցած իշխանափոխությունից հետո, երբ որ ժողովրդավարացման նախադեպ գործընթաց սկսվեց եւ բարեփոխումներ են իրականացվում, այդ արժեհամակարգի ընդհանրությունները դարձան ավելի ակնառու։ Եվ եթե նայենք մի շարք միջազգային ինդեքսների, օրինակ Transparency International-ի Corruption Index-ի համաձայն Հայաստանը կոռուպցիայի դեմ պայքարում մեծ առաջընթաց է գրանցել, իսկ Economist Intelligence Unit-ի Democracy Index-ի համաձայն կրկին Հայաստանը բավական լուրջ առաջընթաց է գրանցել։ Եթե այս նույն ինդեքսով փորձենք համեմատել ԱլԳ մյուս երկրներին, օրինակ ասոցիացիան համաձայնագիր կնքած երկրներին, օրինակ Ուկրաինան պահպանել է իր դիրքերը, մինչդեռ Մոլդովան եւ Վրաստանը զիջել են իրենց դիրքերը այս ինդեքսի համաձայն։ Ինչ վերաբերում է ընտրական գործընթացներին, ապա ընտրական գործընթացների հետ կապված պետք է նշեմ, որ ԱլԳ 6 երկրներից վերջին 2 տարիներին ընդամենը 5 երկրում է համապետական ընտրական գործընթաց տեղի ունեցել եւ միայն Հայաստանում է, որ միջազգային դիտորդները արձանագրել են, որ տեղի ունեցել ազատ, արդար եւ թափանցիկ ընտրություններ։ Միայն տեխնիկական ինչ-որ խնդիրներ են արձանագրվել, որոնք էական ազդեցություն չեն ունեցել արդյունքների վրա։ Ինչ վերաբերում է մյուս երկրներին, առանձին չանդրադառնամ, սակայն ընդհանրականը այն է, որ մյուս երկրների պարագայում հիմնականում արձանագրվել են պետական ռեսուրսների չարաշահումներ, ինչպես նաև ձայների գնումներ։ Իսկ սրանք իրականում մեծ ազդեցություն կարող են ունենալ ընտրական արդյունքների վրա։ Բավականին կարևոր է նաև Եվրամիության արձագանքը Հայաստանում տեղի ունեցող գործընթացներին, որը նույնպես կարևոր ինդիկատոր է, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների համատեքստում։ Արձագանքները բավական դրական են եղել թե այդ process-ում, թե առ այսօր, եւ դրանք կարող ենք տեսնել մի շարք հայտարարություններում։ Նաև այդ արձագանքների դրական լինելը արձանագրվում է Հայաստանի տրամադրվող ֆինանսական աջակցությամբ։ Եվրամիությունը գաղտնիք չէ, որ Հայաստանի տրամադրվող ֆինանսական աջակցությունը շատացրել է, եւ սա բավական կարևոր է այսօր աշխարհում տեղի ունեցող գլոբալ գործընթացների համատեքստում, քանի որ որոշ օրինակ հենց Freedom House-ի փաստմամբ այսօր գրեթե բոլոր տարածաշրջաններում երկրները հակված են ժողովրդավարացումից անցնելու դեպի ավտորիտար ռեժիմի։ Իսկ Հայաստանում փաստացի տեղի ունենում հակառակ գործընթացը եւ Հայաստանը այն կարևոր եւ գլխավոր օրինակը կարող է լինել թե Եվրամիության, թե աշխարհի համար, որը հաջողվել է եւ այսօր գրանցում է ժողովրդավարացման բարձր մակարդակ։ Եվ այս առումով ֆինանսական աջակցությունը իսկապես բավական կարևոր է, որովհետև բացի ժողովրդավարական առաջընթացից կարևոր է նաև տնտեսական առումով հաջողելը, որովհետև ցանկացած երկիր պետք է տնտեսապես հաջողի, որպեսզի լիարժեք հաջողված օրինակ համարվի, եւ այդ առաջընթացը կարողանա երկարաժամկետ ձևով պահպանել։ Անցնելով մյուս թեզին, որը բավական կարևոր է, մյուս թեզը հետևյալն է. Հայաստանը որպես ԱլԳ երկիր կարողացել է խուսափել աշխարհաքաղաքական ուժերի բախման կենտրոնում հայտնվելով, համադրելով եւ ոչ թե հակադրելով ինտեգրացիոն գործընթացները։ Հայաստանը մշտապես պաշտպանել է ինտեգրացիոն վեկտորների համադրման սկզբունքը եւ չնայած մի շարք սկեպտիկների կանխատեսումներին, այս սկզբունքը հաջողել է Հայաստանը։ Եվ 2015 թվականին դառնալով ԵԱՏՄ լիիրավ անդամ, Հայաստանը բավականին մեծ արտոնություններ ստացավ այդ մեծ շուկայում եւ կարողացավ իր տնտեսությունը բավական զարգացնել։ Եվ 2018 թվականին ԵԱՏՄ երկրների շարքում Հայաստանը համարվել է լավագույն տնտեսական ցուցանիշ արձանագրած երկիրը։
Այն նաև օգտվում է իրան ԵԱՏՄ ազատ առևտրի գոտու համաձայնագրի ստացած արտոնություններից մուտք ունենալով նաև իրանական բազմամիլիոնանոց շուկա։ Այսինքն բավական լայն համագործակցություն է ԵԱՏՄ շրջանակներում։ Միևնույն ժամանակ 2017 թվականին Հայաստանը Եվրամիության հետ կնքեց համապարփակ եւ ընդունեց համագործակցության համաձայնագիրը, որը բավական հավակնոտ համաձայնագիր է եւ հնարավորություն է տալիս ոչ միայն համագործակցություն հաստատել ԵՄ հետ ընդհանրապես, այլ ԵՄ առանձին երկրների հետ նույնպես։ Եվ այս համաձայնագիրը ըստ ՀՀ կառավարության ծրագրի համարվում է Հայաստանում բարեփոխումների իրականացման գլխավոր գործիքը, ինչով եւ պայմանավորվում է նրա կարեւորությունը եւ դերը։ Բացի քաղաքական բաղադրիչից, համապարփակ եւ օնլայնված գործընկերության համաձայնագիրը ունի նաեւ տնտեսական բաղադրիչ։ Մինչև ստորագրումը շատերը նշում էին, որ այդ համաձայնագիրը միայն քաղաքական բաղադրիչից է կազմված լինելու, որովհետև մենք արդեն ԵԱՏՄ անդամ ենք, սակայն այս համաձայնագիրը ստորագրելիս հաշվի է առնվել մեր ԵԱՏՄ-ում ունեցած պարտավորությունները եւ այդ քաղաքական բաղադրիչը որևէ կերպ հակասության մեջ չէ ԵԱՏՄ-ում մեր ունեցած պարտավորություններին։ Եվ այս տնտեսական բաղադրիչը մեզ հնարավորություն է տալիս Եվրամիության հետ թե տնտեսական, թե ներդրումային մի շարք ծրագրեր իրականացնել։ Բացի ՍԵՊԱ-ի շրջանակներում տնտեսական համագործակցությունից ունենք նաև GSP+ համակարգը, որը նույնպես լայն հնարավորություններ եւ արտոնություններ է տրամադրում Հայաստանին ԵՄ շուկայում գործունեություն ծավալելու համար։ Իսկ եթե փորձենք համեմատել մյուս ԱլԳ երկրներին եւ նրանց վարած քաղաքականությունը, ապա կարող ենք փաստել, որ Հայաստանի նման բազմավեկտոր քաղաքականություն որևէ երկիր չի վարում եւ չի հաջողվել նրան վարել։ Միայն Մոլդովան է, որ փորձում է ԵԱՏՄ հետ որևէ համագործակցության եզրեր փնտրել, ստանալով ԵԱՏՄ-ում դիտորդի կարգավիճակ եւ այսքանով միայն բավարարվելով։ Այսինքն ԱլԳ երկրների շրջանակներում Հայաստանը միակն է, որ վարում է բազմավեկտոր քաղաքականություն։ Այսպիսով կարող ենք փաստել, որ Հայաստանը իսկապես այս վերջին տարիների ընթացքում հատկապես կարողացել է ապացուցել, որ ինքը հաջողված երկիր է ԱլԳ-ում եւ գրանցել է մի շարք հաջողություններ։ Ինչ վերաբերում է հետագային, ապա կարեւոր է, որպեսզի ԱլԳ շրջանակներում այս 10 տարիները ամփոփենք եւ փորձենք դուրս բերել այն ձեռքբերումները եւ նաեւ այն թերացումները, որոնք ունեցել ենք, եւ փորձենք շարժվել առաջ։ Իսկ ԱլԳ երկրների վերաբերյալ Եվրամիության քաղաքականությունը կարևոր է, որպեսզի այլևս հիմնված չլինի ոչ ֆորմալ խմբավորման սկզբունքի վրա, այսինքն ասոցիացման համաձայնագիրը ստորագրած երկրներ եւ ասոցիացման համաձայնագիր չստորագրած երկրներ։ Եվ կարևոր է, որպեսզի այս համագործակցությունը հիմնված լինի յուրաքանչյուր երկրի առանձնահատկությունը հաշվի առնելու վրա։